այս իշխանությունները, կրկնում եմ, շահագրգռված չեն, որ Բաքվում գտնվող ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ պատանդառնված անձինք հայտնվեն ազատության մեջ։ Նույնը նաեւ անհայտ կորածների խնդրի հետ կապված է, որ էլի ծնողների որևէ մի հոդաբաշխ պատասխան չեն տալիս։ Մարդիկ ունեն տեսանյութեր, մարդիկ աղաղակում են, խոսում են այդ թեմայի մասին։ Այսինքն ամեն ինչի մասին խոսում են, չորրորդ կարգի անասնակերտ ցորեն են բերում եւ ժողովրդին ուզում են մոլորեցին, ասեն ժողովուրդ, Ադրբեջանով չորրորդ կարգի անասնակերտ ցորեն ա եկել, եկեք ուրախացեք սրա հետ կապված։ Կտանք անասուններին, անասունները կաթ կտան, մենք այդ կաթը կխմենք։ Էս ա սրանց լոգիկան ու տրամաբանությունը։ Այս մարդկանց վիճակը օրորի վատթարանում է։ Ամեն ժամը կարա ճակատագրական լինի այնտեղ գտնվող հայ մարդկանց համար։ Գիտեք ինչ պայմաններով են պահվում այդ մարդիկ։ Տեսեք այդ մարդիկ ինչ ձև են հյուծվել, այդ մարդկանց տեսքը տեսեք ինչ ա։ Ամեն օր դատավարություններ ա տեղի ունենում։ Այ ոչ մի բան էլ։ Եվ զրո ապրումակցում։ Զրո ապրումակցում։